Պաշտպանության բանակի դիրքապահները լսել են թեժ վիճաբանության և ծեծկրտուքի ձայններ, հաջորդել են կրակոցներ, Ադրբեջանը կեղծ լուրերը տարածել։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության կողմից տարածված հերթական տեղեկատվությունը համաձայն որի իբր հոկտեմբերի 14-ին ժամը 18:15-ի սահմաններում պաշտպանական բանակի ստորաբաժանումների կողմից արձակված կրակոցից զոհվել է Ադրբեջանի զինված ուժերի զինծառայող կեղծ է և չի համապատասխանում իրականությանը։ Այդ մասին տեղեկացրել է Արցախի հանրապետության պաշտպանության բանակը։ Արցախի հանրապետության արևելյան հատվածում գյուղ Նորշեն նշված ժամանակահատվածում ՊԲ դիրքապահ ուժերի կողմից լսվել են թեժ վիճաբանության և ծեծկրտուքի ձայներ, որոնց հաջորդել են կրակոցներ։ Ակնկալելով անաչառ հետաքննություն, Արցախի հանրապետության պաշտպանության բանակի հրամանատարությունը հայտարարում է, որ հետևում է ձեռք բերված պայմանավորվածություններին և խստորեն պահպանում է հրադադարի ռեժիմը։ Ադրբեջանական զինված ուժերի հարձակումից Արցախում վիրավորում է ստացել 6 զինծառայող, 2-ի վիճակը ծանր է։ Այդ մասին Facebook-յան գրառմամբ տեղեկացրել է Արման Թաթոյանը։ Խոսքը Արցախի Նորշեն համայնքի մասին է, որի անմիջական հարևանությամբ են տեղակայված ադրբեջանական զինված ուժերի դիրքերը։ Արցախի հարավ և մի քանի այլ քաղաքացիական բնակավայրի ուղությամբ ևս կրակոցներ են արձակվել։ Քիչ առաջ խոսեցի Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանի հետ, ով այս պահին այցելել է զինվորական հոսպիտալ և քննարկեցինք մանրամասները։ Սա ադրբեջանական իշխանությունների ցեղասպան ֆաշիստական քաղաքականության ուղիղ արդյունքն է։ Ադրբեջանական զինված ուժերի ներկայությունը հայկական քաղաքացիական բնակավայրերի հարևանությամբ լրջագույն սպառնալիք է մարդկանց անվտանգության ու խաղաղության համար, նրանց կյանքի իրավունքի ոտնահարում է։ Հաշվի առնելով, որ Արցախի պաշտպանության բանակի դիրքերը Նորշեն ու մյուս համայնքների անմիջական հարևանությամբ պաշտպանում են քաղաքացիական բնակիչների կյանքն ու անվտանգությունը, որ վիրավորում ստացած բոլոր զինվորների առողջությանը վնաս պատճառելու համար, ադրբեջանական զինված ուժեր ուղիղ պատասխանատվություն են կրում իրենց հանցավոր առարկների համար, նշել է Թաթոյանը։ Այս ինչեր են ջրի երես դուրս գալիս։ Փաստաթղթերը ներկայացվել, որ պատերազմի ժամանակ Տոնոյանը և իր զինակիցները ահաբեկիչների համար զենք են վաճառել։ Տոնոյանը Թուրքիային ահաբեկիչների համար զենք է վաճառել։ Նա մենակ չի եղել։ Սալավյովը փաստաթղթեր է ներկայացրել։ 168 ժամ թերթը գրում է։ Պարտվողը բացի իրենից բոլորին մեղադրում է։ Ես ասել և ասում եմ, Արցախը հայկական է։ Ես ասել եմ ու ասում եմ, որ Ղարաբաղի բանակն ու ժողովուրդը ու սրա համար ադրբեջանցիներն ինձ ատում են, խիզախորեն կռվել են։ Ես ասել եմ և ասում եմ, որ Ալիևը կատարելապես հաղթեց Փաշինյանին։ Ես ասել եմ և ասում եմ, որ ձեր Փաշինյանը չի կատարել Հայաստանի ժողովրդի կողմից իր վրա դրված հիմնական պարտականությունները։ Նա չպաշտպանեց Արցախը։ Իր հեղինակային հաղորդման ժամանակ ասել է ռուս քաղաքական վերլուծաբան Վլադիմիր Սալավյովը։ Նա նաև հավելել է, որ եթե անգամ ադրբեջանցիների կողմից կռվել են թուրքերը, սիրիացի ահաբեկիչները, նրանք կկատարել են իրենց խնդիրները։ Այո, ես կտրուկ դեմ եմ ՆԱՏՕ-ի բանակի օգտագործմանը, դա հակասում է մեր ազգային շահերին, բայց խոսքն Ալիևի դիրքերից հարցին նայելու մեջ է, նրա առջև խնդիր է դրված եղել, և նա կատարել է այն։ Փաշինյանի առջև դրված է եղել խնդիր և նա ամբողջովին տապալել է այն։ Նա դավաճանել է Արցախն իր անկարողությամբ և ապաշտոնությամբ։ Սա իմ անձնական կարծիքն է, ասել է Սալավյովը։ Իր հերթին Վլադիմիր Սալավյովի հետ ուղիղ տեսակապի ժամանակ ռուս ռազմական փորձագետ ու զինվորական թղթակից Լյոնկովն ասել է, որ այն ինչ տեղի ունեցավ Արցախում, Հայաստանի ղեկավարության կողմից Արցախին հասցվող էական օգնության բացակայության արդյունքն էր։ Բարերով ամեն բան գեղեցիկ էր հնչում, մարտակոչ, Լեռնային Ղարաբաղը պաշտպանելու կոչ, սակայն կամավորները ներկայանում էին զինկոմիսարիատներ, իսկ նրանց ասում էին սպասեք։ Արցախից ռումբեր փամփուշներ էին խնդրում, անհրաժեշտ տեխնիկա, համազարգային կարակային համակարգերի գծով մասնագետներ, բայց ոչինչ չէր հասնում Արցախ, ասել է Լեոնկովը։ Նա նաև հավելել է, որ զորքերի հյուսիսային պաշտպանական գիծը դիմադրում է ադրբեջանական հարձակումներին։ Հյուսիսից զորքին դուրս չեն բերում, որովհետև ասում են, որ վտանգ կա նաև այդ տեղից ճեղքման։ Այդ ժամանակ Շուշի է մտնում երկրորդ խմբավորումը, տիրում Շուշին,
Պարզվում է, որ հարավային ճակատն ընկել է, իսկ Բունշուշին փաստորեն պատրաստ չէր պաշտպանության։ Այսինքն հայերը դեռ կշարունակեն կռվել։ Նրանք կդիմադրեին, եթե հասներ այն օգնությունը, որը խոստացել էր Նիկոլ Փաշինյանը, երբ ասում էր, որ կպաշտպանի Արցախը։ Բայց այստեղ նաև շատ հետաքրքիր փաստեր են բացահայտվում, որոնք արդեն հրապարակվում են Telegram ալիքներում, որ սկսած 2018 թվականից Հայաստանը ստացել է բավականաչափ քանակով զենք զինամթերք, բայց միևնույն ժամանակ Թուրքիայի հետ ինչ-որ գործարքների է գնացել։ Այսինքն Հայաստանից Թուրքիայի միջոցով զենք է մատակարարվել Սիրիացի ահաբեկիչներին։ Ահա այսպիսի հետաքրքիր բաներ են բացահայտվում։ Այսինքն այնտեղ նրանք փող էին աշխատում, իսկ Լեռնային Ղարաբաղին, ուր այդ զինամթերքը անհրաժեշտ էր, ոչինչ չէր հասնում, ասել է ռազմական փորձագետը։ Հաջորդի Վլադիմիր Սալավյովը ցույց է տալիս փաստաթղթեր ու ասում, որ հավանաբար Ալեքսեյ Լյոնկովը հենց այդ գործարքների մասին է խոսում։ Վերջինս հաստատում է Սալավյովի դիտարկումը։ Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը և նրա զինակիցներ, պաշտպանության նախարարի տեղակալ Մակար Ղամբարյանը և նախարարի Վաղեմի ընկեր որոշակի շրջանակներին քաչ հայտնի զենքի առևտրով զբաղվող Դավիթ Գալստյանը զբաղված էին Տիրիայի պրոթուրքական ահաբեկիչների համար զենք վաճառ։ Սա հանցագործություն է, որի համար ցմա ազատազրկում պետք է տրվի։ Փաստաթղթեր է ներկայացրել, եզրափակել է Սալավյովը։ Արտակ Դավթյան, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ 2018 թվականի մայիսի 24-ից մինչև 2020 թվականի հունիսի 8-ը և Հայաստանի Հանրապետության ԲՏԱՆ ռազմաարդյունաբերության կոմիտեի նախագահ 2020 թվականի հուլիսի 16-ից 2020 թվականի նոյեմբերի 11-ը։ Նրա հայեցողության և ներքո մեր բանակը ունեցել է անպիտան զենքեր։ Դավիթ Տոնոյան և նրա մտերիմ բիզնես բարեկամ Պատրոն Դավոյին դե արդեն ճանաչում եք, երկուսն էլ դատական գործերով են անցնում։ Այ օրինակ Տոնոյանի նախկին խորհրդական Պատրոն Դավոյին մեղադրանք առաջադրվել 4 քրեական գործերով։ Նա մեղադրվում է պաշտպանության նախարարության և գլխավոր շտաբի պաշտոնատար անձանց հետ միասին առանձնապես խոշոր չափերի գումար հափշտակելու մեջ։ Դավոն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի կարիքների համար պետք է մատակարարեր 1983-ից 86 թվականների արտադրության հրանոթի համապատասխան դրամաչափի կրակոցներ, սակայն նախատեսված զինատեսակի փոխարեն խաբեության եղանակով ՊՆ-ին մատակարարվել են 1977 թվականի չեխական արտադրության մեկ այլ տեսակի հրանոթի կրակոցներ, որոնք իրենց մարտավարական և տեխնիկական հատկանիշներով էապես զիջել են ՊՆ-ի կողմից պատվիրված զինատեսակներին։ Գործարքի ընդհանուր արժեքը կազմել է $1,083,000. Այս ամենը փաստարկված է։ Այս չարաբաստիկ և մեր զինվորների համար աղետալի թալանը տեղի է ունեցել 2018 թվականին։ 2018 թվականին զինված ուժերի գլխավոր շտաբը երկու ղեկավար է ունեցել, մինչև 2018 թվականի մայիսի 24-ը ԳՇՊՏ եղել Մովսես Հակոբյանը, որից հետո նրան փոխարինել է Արտակ Դավթյանը։ 2018 թվականի մայիսից մինչև 2020 թվականի հուլիսին էլ ԳՇՊՏ-ի պաշտոնը զբաղեցրած Արտակ Դավթյանը, ով պնդում է, որ ինքը չի հիշում դեպք, երբ հրանոթների կրակոցների հետ կապված խնդիրներ են եղել, մարդը 2 տարուց ավել եղել է Գենշտաբի պետ և պնդում է, որ տեղյակ չի, թե զենքերը արդիական են եղել և թե համապատասխանել են ռազմական նորմերին։ Այստեղ կա երկու տարբերակ, կամ Դավթյանը խաբում է, կամ էլ պիտանի չի որպես ԳՇ-ի պետ կամ բարձրաստիճան ռազմական գործիչ։ Երրորդ տարբերակ չկա այստեղ ցավոք։ Հիմա առաջանում է հարց, այս մարդը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնին նորից նշանակվել է 2021 թվականի մարտի 22-ին, ինչու, որ սխրանքների համար։ Հարց երկրորդ, ինչու է նա դեռ ԳՇ-պետ, չէ՞ որ մեր վերոհիշյալ տրամադրած ինֆորմացիան մինիմալ 2021 թվականի ամառվանից հայտնի է, չէ՞ որ մեր զինվորները և երկիրը պարկեշտ ռազմական առաջնորդի են արժանի, հարգելի պատկան մարմիններ, խնդրում եմ, ստուգեք, հետազոտեք կոնկրետ երբ է անպետք զենքը գրանցվել ԳՇ-ի ցուցակներում և ով է ընդունել այն, առանց ԳՇ-ի պետի Մովսեսի կամ Արտակի ստորագրության այդ ռազմամթերքը չէր կարող ներառվել զինված ուժերի բալանսում։ Նույնպես ուշադրություն դարձրեք այն փաստին, որ 2018 թվականից 2020 թվականներին մեր բանակը ունեցել է անպիտան չստուգված զենք, որը զինվորի համար մահացու և աղետալի հետևանքներ է բերել։ Արտակ Դավթյանը 100